C'est impressionnant. Hein. Մահից 3 տարի առաջ լեգենդար կոմպոզիտորը համախմբեց աշխարհահռչակ ընկերներին իր ստեղծագործությունների ու դաշնամուրի շուրջ ստեղծեց նոր սկավառակ՝ Միշել Լեգրանն ու ընկերները։ Շարլ Ազնավուրը, Թոմա Դյուտրոնը, Վենսան Նիկլոն, Հելոն Ցեգարան երգում են Լեգրանը նվագակցում։ Ափսոսում եմ այո ասելու համար, իր հուշերի գիրքն էլ Լեգրանն այդպես վերնագրեց, պատմելով իր կյանքի կարևոր դրվագների մասին։ Ֆրանսահայ լեգենդն առիթը բայց չէր թողնում, որ խոսեր իր հայկական արմատների մասին, բայց չէր թողնում նաև Հայաստան գալու առիթը, հատկապես երբ այստեղ գտավ իր բարեկամներին։ Միշել Լեգրանը պնդում էր, որ իր պապի, Սարգիս Տեր Միքայելյանի պես կապված է Հայաստանին։ Առաջին անգամ այստեղ էր 30 տարի առաջ, վերջին անգամ անցած տարի։ Այն ժամանակվա ու այսօրվա Հայաստանի մասին խոսելիս հիշում էր հայ պապի պատմածը, որի հետ ապրել է 10 տարի։ Իմ պապի նկարագրածին Հայաստանը ողբերգության Հայաստան էր, ցեղասպանություն տեսած Հայաստան էր, մեծ դրամաների Հայաստան էր, մահվան Հայաստան էր։ Ես գլխիցս հանել չեմ կարողանում սարսափելի պատմությունները իր խոշտանգված ու սպանված ընտանիքի մասին, որ պատմել է ինձ, երբ ես փոքր տղա էի։ Գործիկ նվագելիս 10 մատ ունես, իսկ երևակայության մեջ անվերջություն։ Ասում էր 250 ֆիլմի համար 800-ից ավելի ստեղծագործություն գրած, 100-ից ավելի ալբոմ ձայնագրած Լեգրանը։ Ես այն կարծիքին եմ, որ բոլոր մարդիկ օժտված են ինչ-որ տաղանդով ու աշխարհ են գալիս ինչ-որ արժեքավոր բան անելու համար։ Տարբեր երկրներում ճանապարհորդելու ժամանակ հայերի հանդիպելիս Լեգրանն ասում էր. «Կարծես փոքրիկ Հայաստանում լինեմ, այդ յուրահատուկ երկրում, որտեղ ինձ հայ եմ զգում»։ Եվրոպայում ապրած կոմպոզիտորը կրկնում էր, որ իր մի մասը հայկական է, մտավոր մասը։ Միշել Լեգրանի առաջին սերը հետո դարձավ նաև վերջինը։ Մաշա Մերլին հանդիպել էր 32-ում, ամուսնացավ 82-ում 2014-ին։ Այդ մասին խոսելիս ամուսիներն ասում էին՝ իրար սպասեցինք կես դար։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։